Սյունիքի մարզի ծղուկ անգերակոտ համայնքներ վարչապետը խոստացել էր այցելել դեռևս փետրվարին քարոզ արշավի ժամանակ։ Կորոնավիրուսով պայմանավորված ժամանակից ուշ, բայց հանդիպումը կայացավ։ Բնակիչների խնդիրները քիչ չեն։ Ծղուկի անաստապահությունը տարեկան 30-40% աճ է գրանցում, բայց արոտավայրերն են հեռու։ Եթե տարին էլ երաշտ լինի, խոտի հարցն է լրջանում։ Մեր վարելահողերը վերցրել ենք, սարքել ենք մեր համար արոտ, ունենալով արոտ։ Արոտը, մոտակա արոտը, տվածա վարձակալություն։ Սյունիքի մարզում համար առաջի գյուղնա խոշոր անաստնապահության պլանով։ 5400 հեկտար արոտավայր ունեն, բայց հեռու է մոտակա ևս 1000 հեկտարն էլ տրված է վարձակալության։ Հիմա ամբարեխիշ վարձակալներից մեկի հարկերից խուսափելու գործը դատարանում է։ Գյուղացիները դժգոհ են նաև սպանդանոցային մորթից, ասում են, որ սպանդանոցներն իրենցից մի սնեժան են գնում 1 կիլոգրամի դիմաց առաջարկելով 2300 դրամ, մինչդեռ կիլոգրամի ինքնարժեքը 2900 դրամ է, կաթը նույնպես էժան են մթերում։ Գալուս նպատակներն էլ հիշում եք, քարոզարշավի ժամանակ էր, ժամանակ շատ չկար, պայմանավորվեցինք, որ ապրիլին կհանդիպենք, հետո կորոնավիրուսը եղավ, հետո հիմա նոր հնարավորություն է եղավ։ Հիմա մենք ձեր բարձրացած հարցերը գույքագրեցինք, այս պահին ես չունեմ հարցերի պատասխանը, այսպես կանենք, այսպես կանենք, այսպես կանենք, այսպես կանենք։ Այցի ևս մեկ խոստացված գյուղ Անգեղակոտն է։ Բնակիչներն այստեղ նախ ունեցել են 6 կիլոմետր ճանապարհի նորոգման խնդիր։ Հիմա առաջարկում են այն հասցնել 14 կիլոմետրի։ Ճանապարհին արդեն իմացա խնդիրը, իմացա, որ այդ ճանապարհի հատված կա 6 կիլոմետր, որ 40 րոպեում են ասում, դրա համար էլ ստեղի բան։ Լավագույն։ Նախ արի հետ խոսել ենք, մյուս տարի ճանապարհը կսարքենք։ Ձեր ասվածը միանշանակ կարվի, ուղակի մեր քաղաքացիները բարձրացնում են 14 կիլոմետրի խնդիր։ 15 որտեղ է։ Մինչև կարա կենտրոնանանք հիմա այսքան այս ճամփ են վերջին անգամ երբ է ասֆալտարը 1981 թվականի նոյեմբերին այսօր մենք ճամփեք ենք ասֆալտան որտեղ որ փոխվավ այդ գյուղերի հիմնադրմանից ասֆալտ չի արվել 40 տարվա 30 տարվա հերթով պետք է անենք մարզում 4 գյուղ ճանապարհաշինության կարիք ունի Անգեղակոտն ունի նաև ոռոգման խնդիր խմելու ջրի հարցը եւ գյուղի լուսավորությունը լուծել են սուբվենցիոն ծրագրով երկու հարց լուծ ենք երկուսն է կլուծենք հետո կասենք են երկուսին կարևորը լույսը վարչապետը խոստացավ եւս մեկ անգամ այցելել Սյունիքի գյուղեր այս անգամ շինարարական նախագծեր քննարկելու Վահե Կոստանդյան լուրեր